Մենք ենք մեր լեռները հուշարձանի տարածքի բարեկարգման անհրաժեշտության մասին երկար է խոսվել։ Փոխարենը բավական կարճ տվեցին Մոսկվա բնակ արցախցի Կարեն Ավագումյանի կողմից ֆինանսավորվող շինարարական աշխատանքները։ Շատ էին այցելում, հետաքրքրվում նաև շարքային արցախցիները, հիշում է շինարարը։ Տարբեր մարդիկ գալիս են, հարցնում են, ոնց կլինի, ոնց կդառնա։ Վաղ առավոտից մարդաշատ էր հուշարձանին հարակից հրապարակը, ժամանեց նաև պաշտոնական պատվիրակությունը ներկայացուցչական կազմով։ Հանդիպումը հիշողությունները թարմացնելու առիթ էր։ Հուշարձանի հեղինակի քանդակագործ Սարգիս Բաղդասարյանի որդու Աշոտ Բաղդասարյանի դեպքում մանկական հիշողությունները։ 10 տարեկան է, երբ որ այս քանդակը դրվեց, 8 տարեկան է, երբ որ էսկիզներն էր արվում։ Իհարկե հայրս շատ ուրախ կներ, որպեսզի սենց բացմանը մասնակցեր։ Սարգիս Բաղդասարյանի Ղարաբաղցի ներքանդակը 1960-ական թվականներին արդեն հասցրել էր Իտալիայում առաջին մրցանակի արժանանալ։ Քանդակը «Մենք ենք մեր լեռները» անունով է կնքել Բագրատ Ուլուբաբյանը, այն Ստեփանակերտի մուտքի մոտ, որպես հուշարձան ունենալու գաղափարը կյանքի է կոչվել այդ տարիներին Լեռնային Ղարաբաղի մարզխորհրդի գործկոմի նախագահ Մուշեղ Օհանջանյանի անմիջական մասնակցությամբ։ Ստեփանակերտի քաղաքապետի երախտիկի խոսքը նրանց էր ուղված. Չի կարելի չհիշել և դրա հետ մեկտեղ արժանին չհատուցել այն ժամանակվա Ղարաբաղյա իշխանությունների Հիրավի օլիմպիական հաստատակամությանը։ Շնորհակալության հաջորդ հասցեատերը երիտասարդ բարերարներ։ Նրան հանձնվեց նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի շնորհակալագիրը։ Կարեն Ավագումյանը վստահեցնում է, հայրենիքի հանդեպ վերաբերմունքի համար ծնողներին է պարտական։ Կտրվում է կարմիր ժապավենը, խորհրդանշելով «Մենք ենք մեր լեռները» հուշակոթողի առաջին պաշտոնական բացումը։ Սա մեր հողի խորհրդանիշն է և նշանակում է, որ մենք մեր հողի տերն ենք։